կարանգործրել տպագրիչներում քանի սենյականոց մենք ունեցել ենք երկու սենյակ հին շենքերից ստարկել ենք 4 սենյակ քան մեջ է սենյակները հիմա մեզ տալիս են երկու սենյակ այն էլ չեն տալիս գնացեք հին շենքերը ձեզ գումարը ձեռք չի տալիս ես ու վստահություն ունեմ որ շենքը կկառուցվի ունենք շատ հնարավոր է շենքը այսքան ժամանակ չի կառուցվի ես ես պետությունից ոչ մի սպասելիք չունեմ ճիշտը որ ասեմ դե մնացած իրանց գործն է Et il y a un truc.